Ռուսաստանցի պրոպագանդիստը հերթական սպառնալիքն է հնչեցրել Հայաստանի ինքնիշխանության դեմ, եւ ես ուզում եմ հիշեցնել, թե մենք որքան ենք ամրապնդել մեր ինքնիշխանությունը վերջին տարիներին։ Նախորդ տարի Հայաստանն ու Ադրբեջանը Վաշինգտոնում ստորագրեցին խաղաղության հռչակագիրը եւ նախաստորագրեցին խաղաղության համաձայնագիրը, հիշում եք բոլորդ։ Շուտով կլինի արդեն 2 տարի, որ Հայաստան-Ադրբեջան սահմանին կրակոցից զինվոր չի զոհվել։ Սա մի ժամանակ երազանք էր, այսօր իրականություն։ Սա մոնումենտալ փոփոխություն է մեր կյանքում։ Ուղղակի մենք կենցաղային թոհուբոհի մեջ երբեմն չենք նկատում։ Ադրբեջանի տարածքով Հայաստան է ներմուծվել հացահատիկ, դիզվառելիք, շուտով նոր խմբաքանակներ են գալու։ Սա եւս աննախադեպ էր ժամանակին։ Հիմա ոչ միայն աննախադեպ չէ, հիմա ունի նախադեպեր եւ դրանք շատանալու են։ Հայաստանը Միացյալ Նահանգների հետ աշխատում է TRIPP-ի, Թրամփի ուղու գործարկման շուրջ։ Հիմա մի հատ նայեք աշխարհին։ Մի հատ տեսեք այս փոթորիկը, որ աշխարհում տեղի է ունենում, եւ Հայաստանը, որն ամրապնդում է իր խաղաղությունը, Ադրբեջանի հետ սկսում է առևտուր, Թուրքիայի հետ մտնում է հարաբերությունների կարգավորման նոր փուլ, Թրամփի ուղու գործարկման շուրջ է աշխատում։ Սա ի՞նչ է։ Սա մեր ինքնիշխանության ամրապնդման վառ օրինակներ են։ Եվ իհարկե հիմա հնչում են նորից սպառնալիքներ մեր ինքնիշխանության դեմ։ Ի՞նչ պիտի մենք անենք։ Մենք պիտի տասնապատկենք մեր ջանքերը խաղաղության ամրապնդման, սահմանների ապաշրջափակման, ճանապարհներ կառուցելու, առևտուր անելու, հարևանների հետ խաղաղ համակեցության ուղղությամբ։ Սա է մեր ինքնիշխանության ամենակարևոր երաշխիքը եւ սա է լինելու մեր պատասխանը։ 1920 թվականի հայ-թուրքական պատերազմը, որ Հայաստանի անկախության կործանման եւ տարածքային ահռելի կորուստների պատճառ դարձավ, բոլշևիկա-քեմալական ծրագիր էր։ Հայաստանը 2020 թվականին դարձյալ պատժվել է ռուս-թուրքական համաձայնությամբ։ Խորհրդային Հայաստանի պաշտոնական քարոզչությունը շուրջ 70 տարի առաջին հանրապետության իշխանություններին անարգանքի սյունին էր գամում, որ մերժել է հայ-թուրքական կարգավորման լենինյան հայանպաստ պլանը, դիմել ավանտյուրայի, վստահելով Մեծ Բրիտանիայի եւ ԱՄՆ սին խոստումներին եւ կործանել Հայաստանը։ 44-օրյա պատերազմից հետո բոլշևիկյան այդ քարոզչակաղապարը նույնությամբ կիրառվում է Նիկոլ Փաշինյանի դեմ։ Արտառոցն այն է, որ այդ քարոզչության որդեգիր է նաև Խորհրդային Հայաստանում հանիրավի մեղադրված ՀՅԴ-ն։ Հետգրություն։ Առաջին հանրապետության դեմ բոլշևիկա-քեմալական ագրեսիան սկսվել է 1920 թվականի սեպտեմբերի 26-ին, 44-օրյան 2020 թվականի սեպտեմբերի 27-ին։ Այս անգամ պարզապես Ալեքսանդրապոլի պայմանագիր չի ստացվել։ Գրել է Վահրամ Աթանեսյանը Facebook-յան իր էջում։